Թիվ 40 ընդրադարձքում ավարտվել է խաշթարակ համայնքում փետրվարի 12-ին կայանալիք համայնքի ղեկավարի ընտրություններում համայնքի ղեկավարի թեկնածուների առաջադրման ժամկետը։ Ինչպես տեղեկացանք, թիվ 40 ընդրադարձքային ընտրական հանձնաժողովից համայնքի ղեկավարի թեկնածուներն առաջադրվել 4 խաշթարակցիներ։ 1979 թվականին ծնված անգուսակցական Արտակ Վիրաբյանը, 1985 թվականին ծնված Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Անդրանիկ Վիրաբյանը, 1970 թվականին ծնված Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ Արթուր Վանեսյանը երեքն էլ ինքնաառաջադրմամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից առաջադրվել է գործող գյուղապետ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ 1956 թվականին ծնված Հայկ Քամալյանը։ Առաջադրված թեկնածուների գրանցումը կատարվի մինչև հունվարի 18-ը սահմանված կարգով։ 1432 ընտրող ունեցող խաշտարակ համայնքում գործելու է 1 ընտրական տեղամաս։ Ըստ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 11-րդ հոդվածի 3-րդ կետի ընտրական տեղամասում այն է միջնակարգ դպրոց, արդեն փակցված են ընտրողների նախնական ցուցակները, որի վերջին էջում ներառում է տեղեկանք ընտրողների ցուցակներում անճշտությունների վերաբերյալ դիմումներ տալու ժամկետների, տեղի, դրանց քննարկման կարգի, ժամանակի և պայմանների մասին։ Հունվարի 18-ից հետո գրանցված թեկնածուների համար պաշտոնական քորոզարշավի մեկնարկը կտրվի հունվարի 25-ին։